Քրիստոսով եղբայրներ քույրեր, Աստծո խաղաղությունը թող մեր բոլորիս հետ լինի։ Այն խաղաղությունը, որ աշխարհը չի կարող տալ, չի էլ կարող տալ։ Բոլորս սրտանց ասենք փառք Աստծո, փառք Տիրոջը։ Նորից հնարավորություն եղավ, այս դուրը բացվեց հավաքվելու միատեղ Տիրոջը երկրպագելու միայն հոգով եւ ճշմարտությամբ։ Սրտանց ասենք փառք Աստծո, փառք Տիրոջը։ Ուզում եմ կարդալ ինձ համար եւ ձեզ համար։ Եկեք ուշադրություն դարձեք ամեն մի խոսքի վրա, որը Մարգարիտ են։ Սա գրված է Ելից 40 գլուխ 32 խոսքից պետք է կարդամ։ 40 գլուխ Ելից 32 խոսքից։ Տեսնենք Մովսեսի կյանքում եւ Իսրայելի ինչ կատարվեց։ Այսպես է գրված. Ժողովքի վրան մտած ատենին եւ սեղանի մոտենալու ատենին կլվացվեին, ինչպես Տերը Մովսեսին պատվիրել էր։ Եվ խորանի ու սեղանի բոլորտիկը սրա կանգնեց, եւ սրայի դրան վարագույր դրեց։ Այսպես ուշադիր եղեք, այսպես Մովսես բոլոր գործը լմնցրեց, կատարեց բոլոր գործը։ Եվ որ բոլորը կատարեց, ինչպես Աստված էր ասել, ուշադիր եղեք, շատ կարևոր է։ Ինքն իրանից ոչինչ չարեց։ Մի բան իր խելքից, իր մտքից բան չարեց։ Գրված այսպես Մովսեսը բոլոր գործը լմնցրեց, տենանք արդյունքը, եւ ամպը ծածկեց ժողովքի վրանը, եւ Տիրոջ փառքը լեցուց խորանը, եւ Մովսես չէր կրնար մտնել ժողովքի վրանը, վասնզի ամպը անոր վրա կկենար, ու Տիրոջ փառքը լեցուցել էր խորանը։ Տիրոջ փառքը լեցուցել էր խորանը։ Եղբայրներ քույրեր, ինչքան կարևոր է, մենք նայեցինք, տեսեք, որտեղից սկսվեց։ Երբ որ Մովսեսը բոլոր ինչ որ Աստված պատվիրել նա կատարեց, ոչ մի բան իրանից ոչինչ չարեց։ Եվ դրանից հետո Սուրբ Հոգու զորության ամպը ծածկեց։ Կարդում եմ 3-րդ Թագավորաց 8:10։ Եկեք ստեղ էլ ուշադրություն դարձնենք։ 3-րդ Թագավորաց 8-րդ գլուխ 10 խոսքից։ Տեսեք նույն վիճակը։ Ու երբ քահանաները սրբությունն ելան, որտեղից ելան կարտացի։ Սրբությունից ելան։ Չի գրված վիճաբանությունից ելան, խռովությունից ելան, բամբասելուց ելան։ Ու երբ քահանաները սրբությունն ելան, ամպը լեցուց Տիրոջ տունը, եւ ամպի պատճառով քահանաները չէին կրնար հոն մկենալ, որ իրենց պաշտոնը կատարեն։ Վասնզի Տիրոջ փառքը Տիրոջ տունը լեցուցել էր։ Տիրոջ փառքը Տիրոջ տունը լեցուցել էր։ Կարդում ենք երկրորդ գիրք մնացորդած, շարունակությունը երկրորդ գիրք մնացորդած 5-րդ գլուխ 11 խոսքից 5-ի 11-ը։ Եկեք նայենք տեսնենք ստեղ ինչ կատարվա։ Ու երբ քահանաները սուրբ տեղեն ելան, նորից գրված է սուրբ տեղեն ելան, վասնզի բոլոր հոն գտնվող քահանաները սրբվել էին, ոչ իրենց հաջորդական կարգը պահելով։ 13 խոսքը։ Ու երբ փող հնչեցողները, երկեցողներ ուշադիր եղեք, ու երբ փող հնչեցողները, երկողները, ու երկեցողները միաբան մեկ ձայնով Տերը կորտնեին ու գովեին, մեկ ձայնով Տերը կորտնեին ու գովեին, եւ փողերով ծնծղաներով, երկոց նվագարաներով, ձայները վերցելով Տերը կորտնեին, ասելով գոհացեք Տիրոջ մեն, վասնզի բարի է, վասնզի անոր ողորմություն հավիտյան է, այն ատեն, ամպով գրված այն ատեն Տիրոջ տունը ամպով լեցվեցավ եւ ամպի պատճառով քահանաները չեն կրնար հոն կենալ, որ իրենց պաշտոնը կատարեն, քանզի Տիրոջ փառքը Աստծո տունը ինչ էր գրված լեցուցել էր, եղբայրներ քույրեր, Տիրոջ փառքը Տիրոջ տունը լեցուցել է, շատ կարևոր է սա։ Ես որ կարդացի 3-րդ գիրք Թագավորաց 8:10-ից, նույն գլխի կարդում եմ 38 խոսքից, տեսեք, 38 խոսքը, նույն գլխի։ Եվ բոլոր ժողովրդին Իսրայելը որևիցե մարդը, աղոթքը, խնդրվածք մնելու լինի, ինչպես մենք ենք ագի այստեղ։ Եվ յուրաքանչյուր մարդ, ուշադիր եղեք, որպեսզի պատասխանա ստանա Տիրոջից, յուրաքանչյուր մարդ իր սրտի ախտը ճանաչելով ձերքերը դեպի այս տունը երկնցնե, այն ատեն դու երկնքեն քո բնակության տեղեն լսես ու ներես
եւ ընես ամեն մարդու իր բոլոր ճանապարհին համեմատ հատուցում ընես անոր սիրտը գիտնալոմար վասնզի բոլոր մարդոց որդին ու սիրտը միայն դու գիտես որպեսզի քեզ մե վախենան իրենց բոլոր օրերի մեջ որ չափ ժամանակ որ մեր հայրերուն տրված երկրիտ վրա պիտի ապրին այսինքն տեսեք հերթականությունի չետարկիր էր որ տիրոջ փառք երևաց աստվածային զորությունը գործեց եղբայրներ քույրեր բոլոր դարերում այդպես եղել որտեղ որ Սուրբ Օգեստել է գործ կատարել մաքրություն է եղել անպայման տիրոջ փառք երևացել է երբեք սովորաբար դուք անմաքուր անոթի մեջ բան ուրիշ բան չեք լցնի ոչ էլ կօգտագործեք երեխան որ երեխայի հասկանում է փորձեք մի անգամ տվեք կեղտոտված ամանով ասեք թո տատին ճաշ լցի կամ մաման չի համաձայնվի եղբայրներ քույրեր ինչպես կարող է Սուրբ Հոգու զորություն ամպը ծածկել որտեղ որ անմաքրություն կա տեսեք Տեր Հիսուս ինչ ասեց ուզում եմ անդրադառնալ որ գրված է Մարկոս 7:20 Մարկոս ավետարանի 7:20-ում կարդում ենք հետևյալ խոսքերը 7:20 եւ կսեր թե ինչ որ կերնե մարդու ներսեն ինչ որ ելում է մարդու ներսեն անիկա կպղծե մարդը դրանք ինչ է որ պղծում է մարդուն վասնզի ներսեն մարդոց կելնեն սրտեն կելնեն չար խորհուրդներ եկեք քննություն անենք տեսեք չար խորհուրդներ շնություններ անառագություններ սպանություններ գողություններ ագահություններ չարություններ նենգություն գիճություն չար աչք հայոյություն ամբարտավանություն անզգամություն այս բոլոր չար բաներ ներսեն կելնեն ու կպղծեն մարդը իսկ իրակուրը չի պղծում մարդուն եղբայրներ քույրեր չէ ձեր կյանքում չի եղել դեպքեր որ ուրիշին սովորաբար ինչ որտեղ վիրավորել եք կոպտել եք բայց հետո ասել եք քույրիկ ջան կամ եղբայր ջան իմ սրտի մի նայ իմ սիրտը մաքուր է մաքուր մեր հրայր եղբայրն ասում էր բալավ այդ խոսքերը որտեղից են դուրս գալիս կարող է թոքերից են դուրս գալիս սրտից են դուրս գալիս մարդ իրան կարող է խաբել նորից եմ կրկնում եկեք քննություն անենք դեպքեր կան ասում եմ ոչ սիրում եմ նրան ոչ էլ ատում եմ Իդ ինչ իրավիճակ է որտեղ ես որ վիճակի մեջ ես դու ոչ սիրում ես ոչ ատում ես եղբայրներ քույրեր մենք կարող ենք մեզ խաբել բայց Աստծուն չեն կարող եկեք ուշադրություն դարձնենք ինչի համար բոլոր ժամանակներում Սուրբ Հոգին որ գործել է ես հիշում եմ ես մոտարապես 75 թվականին հավատքի մեջ նոր էի ես էի աղբերս Մուշեղ բարեկամս որ միասին ապաշխարել էինք Հակոբ եղբոր ժամանակ ու շատ երեխեք ինչ է պատմում հին հավատացյալներ հիշեք անցյալը մի մոռացեք անցյալը դուք լավ գիտեք չէ Եզրասի մեջ գրված է երբ որ տաճարը նորից հիմքը դնում էին ովքեր են որ լաց են լում գրված է նրանց ուրախության ու լացի ձայնը հերու տեղեր էր լսվում ովքեր են որ լացում երիտասարդները որոնք տնաբես տաճար չեն տեսել որոնք երկրպագություն չեն արել այն տարեսները որտեղ այդ տաճարի մեջ երկրպագություն են արել վայելել են Տիրոջ օրհնությունը բայց այդ տաճարը ավերված էր նորից հիմքը դնում են նրանք շատ են ուրախանում մեր տան մեջ Հակոբ եղբոր ժամանակ առաջ այդպես էր եթե պաշտամունք գնում էր չկար օրհնությունը անհանգստանում են պաշտամունքը չէր շարունակվում բերում են անձնաքննության Տեր ի՞նչն է պատճառը մենք շատ անգամ ասում ենք Տերը ներկա է ո՞նց հասկանանք դա եկեք ես ոչ թե ինչ որ մեկին նեղադրում եմ եղբայրներ քույր եկեք նայենք Աստծո խոսքին եւ ասես պետք է մենք աղոտ կանենք պետք է աղոտենք տեսնենք ինչի համար Տիրոջ զորությունը չի գործում աղոտքի ժամանակ հայտություն եղավ տեսիլք եղավ Տերը ցույց տվեց մեկին ասեց ես տեսա Հիսուսը կանգնած այս պաշտամունքի ժամանակ ու ձերքերս այս տարածել էր եւ ասեց Տեր Հիսուսը ես եկել եմ որ իմ ժողովուրդը սորտնեմ բայց ոմանց մեղքերը փշերի նման կանգնած են չեմ կարող մոտենամ միջև չմաքրվեն եւ գնաց զղջում խոստովանություն Սուրբ Հոգան իջավ զորություն իջավ այնպեսի զորություն իջավ որ կողքից մի հատ փոքրիկ երեխա մոտ 10 տարեկան աղջիկ էր 10 տարեկան երեխա այդ երեխան Սուրբ Հոգով լեցվա մարգարյացավ միջև այդ քույրիկանում հիշում եմ ռիմա ինչես մեղ գործել ու ծածկել ու չես խոստովանվում ինքն չգիտե ռիման ով էր Սուրբ Հոգին այդտենց եղբայրներ քույրեր ես խնդրում եմ ձեզի որպեսզի այստեղից ես եւ դուք ոչ մեկս այսպես չգնաք դուք գիտեք որ Տերը ներկա է Տերը եկել է որ փառավորվի Տերը եկել է որ մեր սրտերը մաքրի խնդրեմ ձեզի ուշադրություն դարձեք ձեր սրտերին կյանքի ճանապարհը այդտեղից է հենց որ իրոք որ անձնականություն կարտածին գրված է երբ որ գաք իմ տունը ձեգուր ձերքերը տարածեք Տիրոջ աղոտ կանելու առաջինը ձեր սրտի ախտը ճանաչելով միջև սրտի ախտը ճանաչի մարդը չզղջա մաքրվի օրհնություն պատասխան չի կարող լինել
Մի հատ խնդրվածք ունեմ ձեզ։ Մի ամաչեք սովորաբար։ Ես եղել եմ որ ասել եմ, քանի ձեռքեր են բարձրացել, թող մի դա խոստովանություն։ Հետի հիշեք, Տեր Հիսուսը օրինակ բերեց, երկնային թագավորություն նմանեց մի տաղուտեր մարդու, որ իր ծառաներից հաշիվ ուզեց, հաշիվ պահանջեց։ Մեկը 10,000 տաղանդ պարտք էր։ Ես թարգմանությամբ նայել եմ, մի քանի միլիոն դոլար է։ 10,000 տաղանդ պարտք։ Եվ գիտեք ինչ ասեց Տերը։ Քեզ պետք է վաճառեմ, հորը։ Կնոջդ պետք է վաճառենք, երեխաներդ պետք է վաճառենք, ամբողջ ունեցվածքը պետք է վերցնենք վաճառենք։ Որ պարտքի տեղը։ Եվ գրված է ծառան, ծառա էր նա, ոչ աղբեր էր, ոչ հարազատ էր, ոչ բարեկամ էր, ծառա։ Եղբայրներ քուրի գրված է նա շատ աղաչեց։ Այդ աղաչելու խնդրվածքի պատճառով եղբայրներ քուրի աղբեր չի դեր այդքան, չի տա այդքան, չի շնորհի։ Բոլոր պարտքը շնորհեց, հիշում եք, չէ՞ գրված է։ Բոլորը շնորհեց։ Բայց մի քիչ հետո գնաց իր ծառակցին, որ 100 դայկան մոտ 40-50 դոլար է։ Տեսեք տարբերությունը։ Խեղդում էր ասма, խեղդելով տարա բանդը գցեց։ Պարտքը պետք տաս։ Միջև չտաս բանդից դուրս չես գա։ Եկան ծառաները տեսան այդ անիրավությունը, եկան բողոքեցին Տիրոջը։ Կանչեց ասեց, ես այդքան քեզ շնորհեցի։ Ինչի՞ քո ծառայտի չշնորհեցիր։ Եվ շարունակություն այսպես ասեց Տեր Հիսուսը։ Այսպես ասեց Տեր Հիսուսը, նորից եմ կամզում հանդադառնանք։ Այսպես պիտի անի իմ երկնավոր հայրը, եթե դուք ձեր սրտերեն չեք ներում իր եղբորը։ Մի ամաչեք, քան ոգիներ կան, որոնք սրտով մեկ չեն կարող ինչ-որ մեկին ներել։ Դա կանի բարեկամ, դա կանի քույր, դա կանի եղբայր, դա կանի հարևան, դա կանի աշխատակից։ Եկեք անկեղծ ասեք, կան այդպես ոգիներ, որ ձեզ համար աղոտ կանեն, կան այդպես ոգիներ։ Մի ամաչեք, ձեր բարձրացեք, եթե թողնի խոստովանություն։ Այսօր թողնի ազատագրման օր, մի ամաչեք։ Եղբայրներ քույրեր, Տերը գիտի ձեզ սիրտը։ Հենց որ զղջցիր սրտի խորքից ներես, կներվես։ Դրա մարդին ասեց, եթե դու չներեք մարդկանց իրանց հանցանքները, ձեր երկնավոր հայրն էլ ձեզ չի ների։ Եղել է նման դեպքեր։ Ռոբերտ եղբայր տեղյակ իր մասին, գիտի, մի քույրիկ, որը սովորաբար հիվանդ պարկած ասմենից ինչ սրան ների, կերտամ դժոխք, բայց չեմ ների, 3 օր հետո մանով։ Եղբայրներ քույրեր, եղել է դեպք, որ հավատացյալ ջրով մկրտված, որ իշել է, որ մեկի հետ կռված եղե անապաշխար ժամանակ, հիվանդ պարկած ժամանակ, խնդրում եմ, որ այդ անձավորությունը կողքի գյուղից բերեն, գնում են եղբայրները, խոսում են, նախկին ընկեր եղել, անապաշխար։ Ասում է, երբ որ ներս մտավ զալը, որտեղ պարկած էր, կինը գլուխը ասես բարձրացեց, որ խոսի։ Հələ դեռ լրիվ չէր բանարը նստել տեղաշորին, այդ ընկերոջից ներողություն խնդրեց։ Հենց այդ ներողությունը բառը մահացավ, ասում է։ Տերը դրան է սպասում։ Ինչի է գրված առանց խաղության եւ սիրո սրբության ոչ մեկը Տիրոջ չի տեսնի։ Եղբայրներ քույրեր, ովքեր իմ անկեղծորեն զղջան, տեսեք օրհնությունը կգա։ Խոչընդոտ արկելքը դա մեր կողմից է։ Տիրոջ կողմից նման բան չկա։ Չկա։ Հեսուի գրքը որ կարդում եք եղբայրներ քույրեր, Հեսուն գիտեք ինչ ասեց։ Ասեց. Վաղը մյուս օրը երրորդ օրը սրբացը ժողովուրդը Տերն ասեց, որ Տերը ձեր մեջ հրաշքներ պիտի անի։ Խի ասեց Աստված։ Այսօր վաղը երրորդ օրը ժողովուրդը սրբացա, որ հրաշքներ պիտի լինի։ Առանց դրա չէր լինի։ Առանց դրա հորդանագետը չէր բացվի։ Միջև ժողովուրդը չմաքրվեցին, որտեղ արկելքը խոչընդոտը մեր կողմից է, Տիրոջ կողմից չկա արկելք։ Երբ որ անդրադառնում ենք եղբայրներ քույրեր, տեսեք, Հովել մարգարեն նույն ասեց, երբ որ ծոմապահության մասին ասեց Հովելը, որ կարդում ենք երկրորդ գլուխ 16 խոսքում գրված է. ժողովուրդը ժողվեցեք, ժողովքը սրբեցեք։ Ժողովուրդը ժողվեցեք, ժողովքը սրբեցեք, որ այդ ընդունել ծոմապահություն ընդունել լինի։ Եբրայեցիս թղթում որ կարդում ենք 1:9 գրված է, առաջի գլուխին խոսքը Տիրոջ մասին գրված է. արտարությունը սիրեցիր եւ անիրավությունը ատեցիր։ Արտարությունը սիրել, պետք է սիրենք, անիրավություն ատենք։ Անոր համար ով Աստված ուրախության քեզ ոցեց քո ընկերներիդ ավելի։ Այո, հենց որ սովորաբար մենք արտարությունը սիրենք, անիրավություն ատենք, ուրախության այդ յուղը մեր մեջ էլ կգա, այդ օրհնությունը կգա մեր կյանք մեջ։ Այն ուրախությունը նորից եմ ասում, որ աշխարհը չի կարող տալ, եղբայրներ քույրեր, սա Աստված է ասում։ Դրա համար պետք է նորից եմ ասում, մենք շատ զգուշնենք։ Ինչի՞ մարը գրված, որ անիրավություն շատանալու պատճառով շատերի սերը, ոչ թե հանածների, շատերի սերը պետք է պաղի։ Աշխարհի մասին դա չի ասում։ Աշխարհը միշտ էլ անիրավությամբ լեցված, կեղտությամբ լեցված է։ Սա վերաբերում հավատացյալներին, որոնք մասնագից են անիրավությանը։ Նորից եմ ասում, մասնագից են անօրենությանը, խարդախությանը, կեղծիքի, եղբայրներ քույրեր։ Ինչքան այսօր նման դեպքեր կան, որի պատճառով օրհնությունը չի լինում։ Թող Աստված օգնի, եղբայրներ քույրեր։ Կարդում ենք հետևյալ խոսքերը սովորաբար, որ սա բանը որ Եզեկիել մարգարության ժամանակ Եզեկիելի 14 գլուխ առաջի խոսքը
Եզեկիել 14 գլուխ առաջ խոսք ասում է Իսրայելի ծերերին, քանի մարդիկ իրենց կուրկեր իրենց սրտերի մեջ կանգնացած եկել էին։ Ոնց հասկանանք դա։ Սա ասում է Մարգարեն։ Եզեկիել 14 առաջինը։ Իսրայելի ծերերին մի քանի մարդիկ իրենց կուրկերը իրենց սրտերի մեջ կանգնացած եկել են։ Ինչ է նշանակում կուրկեր սրտերի մեջ։ Ոչ թե ինչ որ կուրկեր գրգած եկել էին։ Սրտերի մեջ կուրկեր կա։ Եթե սոր մի բան, որը սովորաբար առաջինը դա ասու նկատմամբ չկա սեր, եթե առաջինը ուրիշի նկատմամբ է սերը, դա քեզ համար կուրկ է։ Կուրկ է, գիտեք։ Մի մտածեք նորից եմ ասում, մեկի սրտում մի խրոստարն է գույքն է կուրկը, մեկի մեքենա է կուրկը, նա որ սովորաբար վախում է, դողում է։ Հիշում եմ մի դեպք, մի հատ հարություն եղբայր ունենք տեսնող, աշտարակը ինքը չէ ճանաչում հոգիներին։ Մի հատ քույրիկ ասես քույր ջան, քո վրա տեսա։ Ոսկեղեն, ինչ որ բաներ կար, տարեպահեր էր, անդադ վախի դողի մեջ էր։ Այդ քույրիկը զարմացավ, որտե՞ց գիտես։ Ասես դենց էլ կա։ Իմ ամբողջ տան ոսկեղեն տվել եմ մոտես, տարեպահեր եմ, հարևան մտնում է դուրս է գալիս գնում տերում է, տեղն թե չէ։ Գիշեր արտանում է, գնում է տեսնում եմ տենամ, ոչ չեն գողացե։ Որտեղ ինչա գրված, ձեր գանձին այնտեղ ձեր սիրտը։ Ես մի բան պատմեմ, նորադասներ, դուք բան մի արեք, ճշմարտություն, մնում ճշմարտություն։ Մենք ունեցել ենք մի հատ եղբայր Եսուր ապաշխարին իմ խմբի պատասխանատուն եղել։ Ինքը ինժեներ էր աշխատում։ Հաճախ կամանդիրովկեր է գնում, կամանդիրովկա։ Պարտավոր եմ ասել ձեզ, որպեսզի մենք առաջի կարևոր պատվիրանքը պահենք։ Քո Տեր Աստվածը սիրի։ Ինչպես է գրված։ Քո ամբողջ սրտով, քո ամբողջ մտքով, քո ամբողջ էությամբ, նոր երկրորդը քո անձի պես, նոր կամուսինը, կինը, մյուսը երեխան։ Այդ եղբայրը առաջի երեխան ունենալուց հետո, առաջի փոքր երեխա, հələ դեռ ծսկեր երեխա, կամանդիրովկա էր գնացե, ասма Մոսկվայում անդադ գիշերցերի երեխու վրա է մտածում, երեխու վրա է մտածում։ Երբ որ եկա երկու չամադամ միան խաղալիքներ է բերել։ Բալկոնը շատ երկար, երևի էսքան կլեր բալկոնը։ Բալկոնի այնտեղ ասում է օրորոցը դրած էր, հենց որ եկա չամադանը գցեց եկա, նոր ցածր էր լուրկեն, ծնկ եկա որ երբիսի երեխայի սիրեմ։ Երկնային զորություն ուժեղ խփել է իրան։ Ծնկերի վրա սղալով գնացե պատինը դեմ արել։ Այդքան երկարությամբ հենց տեղում զղջացի մեղ ասեց Տեր, իմ երեխան ինձ համար կուրկ էր, ինչպես Աբրամին, Իսահակը իր համար կուրկ էր։ Չենք ասում երեխան չսիրել, ամուսնուն կնոջը չսիրել, մյուսին չսիրել։ Եղբայրներ քո առաջի տեղում պետք է լինի Աստված։ Որտեվ Աստված նախանձոտ Աստված է։ Կամ բաներ, որ սովորաբար մարդու սիրտը կապված է։ Մարդու սիրտը նյութական հետ կապված է։ Եղբայրներ քույրեր։ Մի հատ եղբայր կար, որ մեկին վկայել ասում է գնացել հիվանդ էր ասում է, վկայում էր քան անգամներ։ Գնացել եմ տեսնեմ այդ անտղամարդը ասում է մեռելուց առաջ ասում է սվիտեր բերում էր, էսի հակնում էր, հանում էր, թազա որը չերակ է, նորից հակնում էր, նորից հանում հակնում էր, նորից հակնում էր, ինչ որ հագենա, ինչ որ մի բան։ Եղբայրներ քույրեր, այն հավատացյալը, որ Տիրոջը սիրում է, նա գիշեր ցերեկ մտածում է երկնային կյանքի մասին, Տիրոջ հետ ապրելու մասին։ Եղբայրներ քույրեր, շատ կարևոր է։ Ուզում եմ անդրադառնալ Պետրոս Արաքյանին չի ասում, գիտեք այդ մասին։ Սակայն ասում է խոստմունքի համար նոր երկնքի ու երկրի ենք սպասում, որոնց մեջ արդարություն պիտի բնակվի։ Բայց թե Արաքյան ասում է, բայց մեզ ինչպեսի մարդիկ լինել գվայել է սուրբ վարմունքով, բարեպաշտությամբ սпасելով արտորով Տիրոջ օրվա գալունը։ Սուրբ վարմունք։ Եթե իմ վարմունքը, քո վարմունքը սուրբ չի եղբայրներ քույրեր, միան ոգուտ չի բերի դա, վնաս կբերի ուրիշին, վնաս կպիտի բերի։ Անպայման սա կարևոր է սոտ։ Ինձ համար եւ ձեզ համար։ Առաջի Թեսաղոնիկեցիս 5:23-ում գրված է։ Առաջի Թեսաղոնիկեցիս 5:23 Եվ ինքը խաղաղության Աստվածը ձեզ բոլորովին սուրբ անի ու ձեր բոլոր հոգինը, շունչ ու մարմինը անարատ պահվի մինչև մեր Տեր Հիսուս Քրիստոսի գալու ժամանակը։ Այո, Տեր դրա համար է կանչել մեզ։ Եթե հիմա այս աղոթները որ պիտի հիմա գնա, եղբայրներ քույրեր, մի ուշացրեք։ Ինչ որ բաներ կա դուրից եմ ասում խոստովանության, որը մոտեցեք խոստովանեք։ Եթե ինչ բաներ կա դուրից եմ զղջանք մեր սրտերի մեջ եւ միանգամից իրավիճակը փոխվի։ Եղբայրներ քույր առաջ այդպես էր եղել։ Տիրոջ զորությունը ապա ծածկում էր։ Այնպեսի զորություններ իջնում եմ ու ասած որ մենք չենք զգում, ծնկի վրա թե ծնկի վրա չենք։ Եղբայրներ քույրեր, բոլոր դարում այդպեսի օրհնություններ եղել են։ Սուրբ Հոգին հայտապես գործել է։ Երբ որ Տիրոջ զորությունը որ իջնում է, պարապ չի իջնում։ Նա գործ է կատարում, ինչպես եղբայրն ասեցին։ Այո, ինչպես անձև է պարապ, հետ չի դառնում։ Այն խոսքը, որը տեղ է գտնում մարդկանց սրտերի մեջ, բերում է մաքրության, սրբացման, ազնագրման եւ նշաններ հաշտները կատարում, բժշկությունները կատարում, եղբայրներ քույրեր, խավար հեռանում է։ Դրա համար ուզում եմ ասել, մենք առաջերտին խնդրենք Տիրոջ արյունը, Տիրոջ արչեւ մեղագանք։ Զողջումով Տիրոջ արչեւ գանք, որպեսզի արդյունք լինի։ Այո, Տերը նույնն է, երեք ասուր հավիտյան։
Հենց որ մաքրությունը լինում է Սուրբ Հոգու ծածկում է։ Եկեք կանգնենք Տիրոջ առջև։ Պետք է մենք տեղ տանք աղոթքի։ Խնդրում եմ եղբայրներ, թող կան ստեղ մեկ աղոթքի։ Ունենք զղջալու տեղ, թե չունենք։ Ունենք զղջալու տեղ։ Եկեք անկեղծանանք Տիրոջ առջև։ Մարդկանցից կարող են ծածկվել, բայց Տիրոջից ոչ։ Հիշում եմ մի հատ դեպք, ներողություն եմ խնդրում։ Մեկը տարեց կար, մի հատ տարեց քույրի կար։ Լուրջ չէր ապաշխարում։ Վերջերջով Թալինի գյուղերից էր։ Անուն չեմ տալիս գյուղերից։ Ինքը տարեց անձնավորություն էր։ Իմ մեքենա, ռավ մեքենա, որի երեխեքից տարել էին, որտե աղբերների հետ, քույրերի հետ հաշտվեր։ Գյուղում են։ Ասում է գնացի, լացում էր, ներողություն խնդրեց, ներողություն սրանից, ներողություն են տունը մտանք, ներողություն խնդրեց։ Դուրս գալիս ասում է նորից նստանք, որ ռաֆով իրան բերենք, գիտեք ինչ պատասխանեց։ Մեր երեխեքից մեկը մեծ տղես է ռոլի վրա եղել։ Երեխեք ջան ասում է լավ դեր խաղացի, չէ՞։ Լավ դեր խաղացի, այսինքն դեր խաղաց։ Այդ իսկ ցույց տվեց, բայց այդպես չէր։ Իրա բերանի խոսքը, երբ դեր խաղացի։ Դրա մա թող Աստված օգնի։ Այո, եթե մի բան անկեղծությունից չի, եթե մի բանը մկուր սրտից չի, եղբայրներ քույր մենք կարող ենք մեզ խաբել։ Եկեք Տիրոջ առջև նա ներկա է անկեղծանանք։ Մեղագանք Տիրոջ առջև, զղջանք, անձնաքննություն անենք։ Եթե այսօր կա մեկը, որը չես ներում, սրտանց ասա թե ներում եմ իրան։ Ներում եմ, որ մեղքն է ներվի։ Որտեւ եթե դու չերեք մարդկանց իրանց անձակներ, ձեր մեղքերը չի ներվի, եղբայրներ քույրեր։ Այո, ինչքան Աստված այդքան մեզ ներում է, բայց մենք չենք կարող ուրիշին առանց ներել։ Անդադ հիշում ենք, անդադ դնում վերցում ենք, անդադ խոսում ենք եղբայրներ քույրեր, երբեք օրհնություն մի սпасեք։ Ուրեմն պետք է մենք Տիրոջ երես անկեղծորեն փնտրենք, որ Տիրոջ ամպը ծածկի Սուրբ Հոգին գործի։ Սուրբ Հոգին գիտի ո՞նց է գործում։ Եկեք աղոթքի տեղ տանք։